մեծ մեկը եւ ամենակարևորը որ լողացել են միայն հարուստները հլաշը այս կառույցը վրացական է ինչու որտե վրաստանի բաղդիկի նման է կառուցվել հետո աղքատները լսելով որ միայն հարուստները կարող են այստեղ լողանալ հորինել են մի պատմություն ըստ որի գիշերները այստեղ բաց այդ իսկ ցերեկները թակուն լողացել են սատանաները դրա պատճառով հարուստները սկսել են այլևս չգալ այս բաղդիկ եւ բաղդիկը այսպես մնացել է չի օգտագործվում հիմա մեջը սատանա կա Չէ, մեջը սատանա չի կա։ Պատակենան։ Բայց նոր Bye.
տեսա՞ք, հենա հիշեք։ Սուրբ Սարգիս, Սուրբ Սարգիս, Տիրանավոր, Սպիտակավոր, Սպիտակավոր կարնավոր։ Ահա, այս բոլոր եկեղեցիները իրար հետ կապված են։ Նախ կարմիրավոր եկեղեցի Հայաստանի Հանրապետությունում ամբողջ տարածքում միակ եկեղեցին է, որ կարմիր գմբեթ ունի, տեսնում եք, դրա համար ասել է կարմիրավոր անունը, հա, 7-րդ դարի կառույցը։ Իսկ Սուրբ Սարգիս, կարմիրավոր, Տիրանավոր եւ Սպիտակավորները կապված են այդ երեք եկեղեցիները, ինչու՞։ Որտեւ լինում է երիտասարդ մի Սարգիս տղա, որին սիրահարված են լինում երեք քույրեր։ Այդ երեք քույրերից առաջինը, որի մամը իր մյուս քույրերը սիրահարված են, իրեն են Խասախ կետը տեսակ, չէ՞, այդ զորից նետում է ցած եւ մահանում։ Հետո դրա մասին իմանում է նաեւ երկրորդ քույրը, Միջնեկը, եւ իր տեղը զիջելով փոքր քրոջը ինքն էլ է զորից նետվում։ Հետո արդեն, երբ փոքր քույրիկը իմանում է, որ երկու քույրերը հանուն Սարգիսի, հա, իրենց նետել են զորը, ինքն էլ է նետվում զորը։ Իսկ Սարգիս այդ պատմությունը իմանալուց հետո դառնում է ճգնավոր եւ գնում է ճգնում Սուրբ Սարգիս եկեղեցուն։ Սուրբ Սարգիս եկեղեցին հիշեցինք, չէ՞։ Նրա դիմաց 3 եկեղեցիներն են, չէ՞։ Իսկ այդ աղջիկների շորերի գույների համապատասխան են ստացել են հենց այս կարմրավոր, ծիրանավոր եւ սպիտակավոր եկեղեցիների անունները։ Հիշեցի՞ք։ Իսկ այդ դիակները կան արդեն գետում։ Չէ, որտե՞ղ։ Անունը։ Գետը կթողնի դիակ մնա, բա։ Ամեն ինչ մատքում է։ Դրա համար ստացել են սպիտակավոր, սպիտակ շորի պատճառով, ծիրանավորը, ծիրանագույն շորի պատճառով եւ կարմիրավորը։ Այո, այդ գույների պատճառով են, այո, եկեղեցիները ստացել են անվանումները։ Գիշեք։ Եվ ձեր բլոգներում անպայման ունենում եք գրած, լավ։ Պատումների տեսքով։ Ես շուտով եմ 300 նկար անգլերեն։ Ապրեստո։ Անգլերեն կարանք։ Անգլերեն էլ կարող ես անել, ռուսերեն էլ, անգլերեն էլ, հայերեն էլ, երեք լեզուն էլ կարող ես։ Եթե գիտեք նաև այլ լեզուն, օրինակ արաբերեն գիտի իզարդ, չէ՞, ֆրանսերեն։ Դա շատ լավ տարածվում միջոց կլինի, նաև շատ աշխարհակի այդ պատմությունը։ Ձեր հազվիկ ես Մաքսիմը դեսուր վատից գդալու եմ հնդկական դասերի։ Սովորես դու լինքերին։ Մամատեն եկեղեցին, մամատեն եկեղեցին, լավ նստած են, լավ զրուցելու տեղ, շատ լավ տակ եղանակը, բայց մեզ սպասում են։ Այսինքն կարմրավոր եկեղեցին նաև Գևորգ Էմինի գերեզմանն է, եթե ուշադրում եք, այդ գերեզման կա, աշտարակի հայտի գրող է Գևորգ Էմինի նստածը։ Եղածև է կաշավարը, ջաննարե ծուտուտերե ծողարը, ռույնարե ծանենե գավի մախե, ջաննարե Հոյնարե կայները սարվի հովին, ճաննարե կամին դասոցի մորին, Հոյնարե երեսի չողի մենեմ, Սարե ճաղացը սպատիկ պատիկ, ճաննարե աչքերը սրան հատին, Հոյնարե ամեն է զինտեսներուս, ճաննարե համհամարծում համզատվիկ, Oh, you know,